Карабахская война была народной. На защиту Родины и свободы Карабаха вместе с молодыми встали и люди в возрасте. Мудрые, интеллигентные. За оружие они взялись не только в порыве души, а потому что понимали, что другого пути враг не оставил. Хорос наман мартик, апацуцецин вор, гитнаканները, ев իրենց կարգի պես մարդիկ, նրանք են պայքարի դուրս եկել. Սովորացեց իր հաղթանակը, ես հաղթեցի աշխարհին, Աստծո խոսքն է։ Եվ Սիմոնը այդ հաղթանակի դրոշը իր մեջ կրում էր։ Եվ գիտության ասպարեզում, եւ երգի ասպարեզում, ընկերության, հյուրասիրության ասպարեզում, հայրենաճանաչության հասկանում եւ հայրենապաշտության ասպարեզում։ Հաստատ հերոս է։ Իմ համար հերոս է։ Ուզում են հիմա տան հերոսի կոչում չտան, իմ համար ինքը հերոս է։ Կարան չտան։ Ես հո գիտեմ, իմ երեխին գիտի, որ ձեր դե հերոս է։ Հենց այդ օրինակների վրա մենք ավելի ռիսկավորվեցինք, ավելի համոզվեցինք, որ այդպես են կանգնում հայ ժողովրդի հայրենիքի պաշտպանության գործի համար։ Այդպես են կանգնում, այդպես են զոհվում, այդպես են անմահանում։ Այո, նա ցույց տվեց, որ այդպես կարելի է կանգնել եւ պայքարել։ Առաջիններից մեկը Սիմոն Աչիկգյոզյան։ Սիմոն Աչիկգյոզյան, գիտությունների տեխնացու, հայտնի երկրաբան, 70-ից ավելի գիտական աշխատությունների հեղինակ։ Երբ սկսվեց Ղարաբաղյան շարժումը, նա 50 տարեկան էր։ Հետևում էին գիտական աշխատանքի եւ դասախոսական գործունեության տարիները։ Գիտական աշխարհում ճանաչումը եւ հասարակական մեծ հեղինակությունը։ Բայց Սիմոն Աչիկգյոզյանն այդ ամենը զոհեց հանուն հայրենիքի։ Դա գիտակցված ընտրություն էր։ Այդպես էին թելադրում նրա իմաստությունն ու կենսափորձը, պատմության իմացությունն ու նախնիների հիշատակը։ Եթե ամեն դեպքում, երբ սկսվեց կռիվը, եւ ինչպես պետք է պահել իրենցական հայրենիքին, իսկական հայ մարդը, որը ունի պատասխանատվություն ու հայրենասիրություն, նետվեց գլոհի եւ զենքը ձեռքին զովեց առանց միջից նահանջելու։ Այդպես էր Սիմոն Աչիկգյոզյանը։ Սիմոնը իր ամբողջ կյանքի ընթացքում իրեն վարվելակերպով, իրեն մոտեցումներով եւ հետագայում նաեւ իրեն մասնակցությամբ Ղարաբաղյան շարժմանը ինքը ցույց տվեց, որ իսկական մարդը ոնց պետք է պահի իրան այդպիսի ժամանակներում։ Նա հատուկ ցույց տվեց եւ ադրբեջանցիներին, եւ իհարկե կարմիր բանակի ծառայողներին, որ քանակությունը, որ զենքը եւ այլն բացարձակապես չունի, իմաստ չունի գաղափարի դեմ կռվելու զենքով։ Փառք Աստծո, մենք այդ գաղափարը պահեցինք եւ կպահենք։ Նա իր բոլոր էությամբ իր ընկերներին մեծ սերմանեց հայրենիքի նկատմամբ այդ մեծ զգացմունքը, հայրենի տերիտորիաների պաշտպանության հիմնախնդիրը։ Դրա համար Սիմոնին որպես մեծ ինտելեկտի, մեծ ունակության տեր ազնվորություն ЦДН кочу. Когда в далеком 1946 году семья Аччигюзянов приехала в Советскую Армению, мог ли семилетний Симон знать, что путь испытаний для армян еще не закончился? Что спустя 40 лет он станет свидетелем того, как с родной земли изгоняют его народ? А сам он повторит судьбу своих любимых героев, армянских фидаи. Им хайрикис мец хайрика. Այդ փոքր տղաներին իմ հայրիկիս եւ իրեն եղբորը ասում է. «Նայեք ինձ, եւ ես կանիծեմ ձեզ, եթե դուք վրեժը չլուծեք»։ Աչիկգյոզյաններն ապրում էին Սեբաստիայում եւ 1915-ին ստիպված եղան Սիրիա փախչել։ 100 հազարավոր հայրենակիցների նման Աչիկգյոզյաններն էլ անցան գախտի դժողքի բոլոր պարունակները և երկար ժամանակ չէին կարողանում հանգրվան գտնել։ Սիրիայից տեղափոխվեցին Լիբանան, այնտեղից համեմատաբար խաղաղ Ստամբուլ, հետո Հունաստան և վերջապես բնակություն հաստատեցին Ռումինիայի Կալաց քաղաքում։ Երկրորդ համաշխարհային պատերազմից հետո, երբ սկսվեց հայրենադարձությունը, Աչիկգյոզյանները առաջիններից էին, որ խորհրդային Հայաստան եկան։ Радость жизни на родной земле переполняла Симона. И не потому ли на волне этого счастья ему удавалось все? Он блестяще учился в школе, занимался спортом, пел и танцевал, увлекался радиоделом. Юный Симон блистал разносторонними талантами. Вернул мне рюкзак, его нервный покер мурчик, я вернул мне раздами дзора, энтерит, уремен, тарбер апарнерит, жайрерит, намушнерер вернул,
Եվ այդ բոլոր իրեն համար շատ հետաքրքիր էր։ Ոսկե մեդալով ավարտելով դպրոցը, Սիմոն Աչիկյոզյանն ընդունվեց համալսարան երկրաբանական ֆակուլտետ։ Այդ մասնագիտությունն ամենահարազատն էր նրա էությանը։ Ինստիտուտն ավարտեց կարմիր դիպլոմով, պաշտպանեց տեխնացուական ատենախոսությունը։ Որպես երկրաբան, Հայաստանը չափչփել էր լայնքով և երկայնքով։ Եվ երբ տղա ունեցավ, որին հոր պատվին Հովանես անվանեց, դեռ փոքրուց իր հետ երկրաբանական արշավների էր տանում, հայրենի հողիդ նկատմամբ սեր ներարկելով։ Սիմոնը որդուն էր փոխանցում այն, ինչ պատմել էին ծնողները մեծ եղեռնի կորցրած հայրենի եզերքի մասին։ Որդուն այն ժամանակ արգելված հոգևոր և հայրենասիրական երգեր էր սովորեցնում։ Փոքր ժամանակվանից իր հետ եղել են երկրաբանական այդ ամբողջ անցած ճանապարհը իր հետ անցել են 8 տարեկանից։ Իր ընկերները անգամ զարմանում էին, որ երեխային ինչ ես բերում ես տանջալի աշխատանքներ, բայց ես շատ էի սիրում։ Ակադեմիայի աշխատանքը այնպես էր, որ ինքը ուներ արշավներ ամառվա ամիսներին, տարբեր ռայոններում էր աշխատում Հայաստանում, հիմնականում իրեն հետաքրում էին ավելի հարավային Հայաստանի, Մեղրի, Ղափան, դրանից առաջ ինքը աշխատում էր նաև հյուսիսային, Կալինինը և այդ շրջաններում։ Գերազանց ձևով, հիանալի ձևով միաձայն պաշտպանեց իր և ստացավ երկրաբանական հանքաբանական գիտությունների տեխնացուի կոչում։ Ուներ 70-ից ավելի գիտական աշխատանք, որոնք կարևոր ժողովրդատնտեսական և կարևորագույն գիտական նշանակություն ունեն մեր հանրապետության ընդերքի ուսումնասիրության բնագավառում։ Случайно ли молодость Симона Чигюзяна совпала с периодом пробуждения национального самосознания? Признание геноцида и возвращение к национальной памяти вызвало в Армении прилив патриотизма, всего того, что сохраняло армянский народ на протяжении тысячелетий. Выставлен асель, որ Սիմոնը նաև ինքը որպես նվիրյալ, որպես մեր ընկեր, ավակ, եղբայր, ոչ միայն աստվածապաշտ, նաև հայրենապաշտ էր և հայրենաճանաչ էր։ Նա ճանաչում էր մեր հայրենիքը, ամեն քարի տակ գիտեր ինչ կա, մեր սրտերը գիտեր, հայրենիքի կարոտ ուներ, սրտում քաղցություն ուներ և վրեժ ուներ նաև։ Եվ ինքը ներքուստ պատրաստ էր ցանկացած ժամանակ, եթե ինչպես ասում էին առաջները սովետականի, թե հայրենիքը իրեն կանչեր, ինքը պատրաստ էր առաջի և այսպես ասած կանչին գնալ և պաշտպանել հայրենիքը։ Մի երկա, որ մենք ոչ մենք Սիմոնի երկ, որն է աշխար Հայաստան։ Եվ ինքը ասում է, միտե սա է Ռուսաստան, չէ, ասում է սա չի, տղաները երբ պատմած կլին և ինձ համար ամենակարևոր վերջում գալիս ասում է, միտե սա է Հայաստան, որտեղ կրոնն ու հավատքը մինչև այսօր պահպանվել, ասում է, այո, հա, ճիշտ է, սա է մեր աշխարը։ Սիմոն Աչիկյոզյանն այն քչերից էր, որ պատրաստ էին ազգային վերածննդին։ Նրան նախապատրաստել էին ծնողները, որոնք սրբորեն պահպանել էին նախնիների ժառանգությունը և որդուն թույլ չէին տվել մոռանալ պատմությունը։ Սիմոնը Նարեկ հոգևոր ինքնուս երգչախմբի հիմնադիրներից էր, հայ հոգևոր մշակույթ էր կարոզում և նույնիսկ դաստիարակ եղավ նրանց համար, ովքեր հետագայում Աստծո ծառայողին ընտրեցին հայ հոգևորականների համար։ Որպես հոգևորական հիմա ես հիշում եմ, որ երբ որ մենք երգում էինք Վանքում, եկեղեցում երգում էինք, ես շատ բան սովորեցի նաև Սիմոնից։ Պատմում է, որ հայր և որդի Խաչիկում գնում են ինքնապաշտպանության այդ գործողությունների և միասին գալիս էին փորձի։ Հայր և զավակ իրենց պապերի ճանապարհով էին գնում։ Եվ երբեք չի եղել, որ Սիմոնը հպարտանա դրա համար, երբեք զավակը չի հպարտացել դրա համար։ Գալիս էին սուսուփուս, կարծես աշխատանքից եկել են և մասնակցում էին պատարագներին, մասնակցում էին համերգներին, մասնակցում էին պրագուններին։ Мог ли Симон Ачигюзян оставаться в стороне, когда вспыхнуло карабахское движение? Умудренный жизнью и опытом патриот-интеллектуал, он знал хорошо историю и ее законы. И обладая аналитическим умом ученого, он видел далеко вперед и понимал то, что для других было еще невидимо. И Симон узумер, айспес асас, вошты хокепес эмоционал, патраст линель айт пайкарин, айлев узумер, айспес асас, պատմական փաստերի վրա պատրաստ լինել և փորձ ունենալ, թե թշնամին ինչպես կարող է այս կամ այն իրադարձության ժամանակ ինչպես իրեն պահել։ Սիմոն Աչիկյոզյանը 88 թվականը դիմավորեց գիտությունների ակադեմիայում աշխատելիս։ Նա շարժման ղեկավարների շարքում հայտնվեց, մասնակցեց գիտությունների ակադեմիայի մոտ օրեր տևած հայտնի նստածույցին Բողոքի հացադուլին, որպես համազգային շարժման ակտիվիստ քաղաքային խորհրդի պատգամավոր ընտրվեց։
Սիմոն Աչիկյոզյանը սատարում էր պայքարի քաղաքացիական և ժողովրդական մեթոդներին, բայց հասկանում էր, որ նման ռեժիմի և այսպիսի թշնամու պարագայում այդ ուղին հաջողության չի հանգեցնի։ Եվ սկզբում գաղափարի կռիվ էր։ Գաղափարի կռիվը ցույցերով չանցավ, չվերջացավ, իհարկե։ Մի անգամ, երկու անգամ նա նստածույցի մասնակցեց նաև ակադեմիայում, այնտեղ աստիճաններին, որից հետո բացարձակապես հրաժարվեց։ Հրաժարվեց նաև իր այդ պատգամավորական մանդատից, և քանի որ պետք էր միանալ, այսպես ասած, արդեն զինված պայքարին, ինքը խոսել չէր սիրում, հատկապես իր հարազատների հետ այդ մասին, և ինքը ընդհանրապես այդ թեմայով խոսել չէր սիրում, նա սիրում էր գործել, այսինքն նրա համար, եթե կար պայքար, պիտի պայքարեր, որտև ըստ երևույթին, ինչպես քույրս ասաց, ի վերուս տրված էր նրան այդ պատգամը, որ նա պետք է վրեժխնդիր լիներ մեր կորած հարազատների, կորած հայերի, նրանց հոգիների փրկության համար։ Когда зазвучали первые выстрелы на границе и в Арцахе, Симон Ачигюзян был к этому готов. И хотя ему было уже 50, он был силен, вынослив и молод душой. Ученый, интеллектуал, интеллигент. Теперь он стал воином. Շատ բնականոն էր, որ Սիմոնը պետք է գնար։ Սիմոնը չէր կարող համբերել։ Սիմոնը ոտես սիրտը այնտեղ էր, որտեղ հայրենիքը կանչում էր։ Սկզբում գրանցվեցինք հաբ, այնտեղից ուրեմն մենք ավտոբուսով արդեն բոլոր տղաների հետ, ում հետո մենք հետագայում ճանաչեցինք շատ ավելի լավ, շարժվեցինք դեպի Հայաստանի սահմանամերձ գոտիներ։ Առաջի տպավորությունը, որ ստանում էր, այն էր, որ մտավորական է, հաստատակամ, վերջնականապես ինքն իր համար ճշտած իր անելիքը անձնավորություն, որի, սենց ասեմ, ծանոթացանք, երկրորդ օրը ես արդեն իր կարծիքի կարիքը զգում էի։ Ֆիդայական ջոկատների մարտիկներն ապշած էին նրա հնարավորություններով և ունակություններով, իսկ ավելի շատ մարդկային որակներով, իմաստությամբ, խիզախությամբ, վեհանձնությամբ ու ծայր աստիճան դաստիարակությամբ ու բարեկրթությամբ։ Նրան մեծարանքով ձեդ անվանեցին։ Եվ մի գեղեցիկով ինձ ասացին, որ ինչ-որ մարդիկ են եկել մեր արջը զրովեց Ղարադաղում, այս բակաման զիր ասեց, մարդիկ են եկել, ասի ովքեր են, այ արջան, բակ գիտնականներ են, ով են, դրանք մեր ինչին են պետք ախալ, գիտնական ասե ինչ պտի այն, ասի արջ, մի շտապի, թո մարդիկ գան, տեսնենք ովքեր են, ամեն պարագայի մարդեր մեզ պետք են գալիս, ու ես առաջանգամ հատե տեսախ Սիմոն Աչիգյոզյանին համեստ, սիմետրիկ, այսպես ասկով, տեսքով, գեղեցիկ, ոչ մի ասեք, անգամ մարմնի վրա իրա, ոչ մի ավելորս բան չկար էր գեղեցիկ, կազմվածքով, մի արդեն ճրմակ, մազերով։ Բոլորը հասկացան, որ մի մարդ, որը արդեն բավականին տարիքով էր, մեզ հետ համատած իհարկե, իր միակ որդու հետ եթե եկել էստեղ, ուրեմն նրանք չէին կարող ուղղակի այսպես ինչ ուզենային անեին։ Եվ հենց այդ քայլերից և հենց այդ բնականաբար այդ րոպեներից արդեն հարգանքի արժանացավ նա։ Պարկեշտությունը դա հենց իր էությունն է եղել։ Անգամ կռվի դաշտում դա եւ իր դաստիարակությունն էր, ես կարծում եմ, անցած ճամփեն կյանք տեսած մարդ էր։ Բոլոր շրջապատը իրան շատ սիրում էր, շատ հարգում էր։ Ինքն էլ այն մարդներ են կերպարներ, որը հենց այդպես ստեսված լավ ազդեցություն էր մարդկանց եւ մարդիկ ձգտում էին դեպի իրեն։ Այն մարդկանցից է, որ ցանկացած պարագայում կարար մի հրաբուխ հանգցներ, հանգիստ իր ելույթով, ասենք, ասեր մի հատ գեղեցիկ նախադասություն, ու բոլորը հասկանան, որ անիմաստ այլը բարկանալ, ինչ-որ բաներ անելը, երբ որ կարելի է հանգիստ մտածել է տամ ինչի մասին ու լուծել, լուծում տալ ցանկացած հարցը։ Բարի, ես դες բարի մարդ չեմ տեսել, չկա տենց բան, որը ցնեք կար ասի, որ իրանից բարի մարդ կա։ Եղել է շատ բարի, զուսպ, որպես մարդ հավասարը չի ունեցել։ Իրականից ես չգիտեմ, ես 45 տարեկան եմ, մինչև այսօր ես իրան նման բարի մարդ չեմ տեսել։ Մարտնաշենում է ինքը լինելով ամենատարիքով մարդը, որ ձեդ էին իրան ասում, բոլորը երիտասարդներ էին, բայց ներքին հարցերում ինքը էլի է տենց ինչ-որ հրամաններ բան չէ, ինքը իր օրինակով ցույց է տալիս, թե ոնց պետք է մարդիկ ապրեն։
Симона Чигюзян стал бойцом Арабо, одного из самых легендарных отрядов Карабахской войны. Его боевое крещение состоялось в бою у села Хачик. А потом он одним из первых отправился в самую горячую точку Карабаха, в Гетошенский подрайон. Բոլորս ուզում ենք ինչ-որ բան կատարել, բայց ինքը փաստորեն իր գործողությունով ավելի հետևական էր, ավելի ճիշտ քայլերով գնաց, անznազո քայլերով գնաց։ Մենք Սիմոն Աջգյուզյանից չենք պահանջում սիվորական սխրանքներ, մենք նրանից պահանջում ենք, որ նա իր բարի խոսքով, իր համեստ խոսքով, իր կարգապահ վիճակով մի քիչ ձևափոխեր մեր արաբո ջոկատի լարված իրավիճակը, լարումը որ կար, ասենք ջոկատի մեր ցաների անտտեսումներ դեմքեր, որոնք ուզած ժամանակ, ասենք կարող են ներվել գրոհի կամ ուզած ժամանակ կարող է մի խոսքով մենք կարիք ունենք այդպիսի բան։ Սիմոն Աչիկյոզյանը գետաշենում էր 1990 թվականի ամռանից։ Այստեղ ինքնապաշտպանության մյուս ջոկատների հետ արաբոյ մարտիկները հետ էին մղում ադրբեջանական հրոսակախմբերին եւ օմոնին։ Կազմակերպում էին աշխարից կտրված շրջանի պաշտպանությունը։ Համենայն դեպս Մարտունաշենը որպես գյուղ, որպես արդեն օջախ, այդ գյուղը իր ռեկավարած օրերին կարողացավ ծաղկել, ապրել, պնդանալ, ուժ հավաքել, զենք վերցնել ձեռքը գյուղացին։ Դա ամենակարևոր բանն էր, որ կատարվեց այնտեղ։ Понимал ли Симон Ачигюзян, когда вместе с Татулом Карпяном строил оборону гетошенских сёл, что враг не потерпит фактической независимости этого маленького края? Дед, который отвечал за оборону Мартунашена, знал, что другого выхода нет, что, сдавшись, село будет потеряно для армян навсегда, как некогда его родной край Себастья. Եվ նա շատ լավ պատկերացնում էր հետագա քայլերը, քանի գնում էր օղակը սեղմվում էր, եւ շատ հասկանալի էր եղել Կամո ազատից հետո, որ շատ ալերջանալու այդ վիճակը, շատ։ Апрель 91-го началась операция «Кольцо». Гетошенцам удалось отразить первый натиск азербайджанцев и советских войск. Но 30 апреля на Гетошен и Мартунашен были брошены силы больше, чем все население этих сел. Десятки единиц бронетехники и боевая авиация. У кишеров, улемас амбушларационеры умер. Мы тестим, мы ханали районец, улем перевалов, хаскаякан колонная галис, кишеров арен. Այդ օրերին Մարտունաշենը պաշտպանում էր արաբո ջոկատը։ Ավելի վաղ մարտերից մեկի ընթացքում վիրավորվել էր ջոկատի հրամանատար Մանվել Եղիազարյանը։ Բուժման մեկնելիս նա իր փոխարեն հրամանատար նշանակեց մարտիկներից ամենահարգվածին ու իմաստունին՝ Սիմոն Աչիկյոզյանին, ձեդին։ Խորհրդա-ադրբեջանական զորքերի հարձակումից 10 օր առաջ արաբոին միացավ Պրոշյանի դաշնակցականների փոքր ջոկատը Կարոտ Մկրտչյանի եւ Պետրոս Ղևոնդյանի հրամանատարությամբ։ Այդ վաղ մեզի օգնության կռվից հետո, որպես օգնող մատուշ եկավ Շահումյանի անտառներով, ջոկատ եկավ Պետրոս ջոկատը, հովորմածիկ Կարոտը։ Այդ 10 օրը իրանք միջով կալցո օպերացիայի սկսելը, այդ 10 օրը իրանք մեր հետ են եղել, միասին ենք մենք եղել։ Մեր ջոկատի հրամանատարը Կարոտն էր, բայց ձեդը իմ համար ընկալվել է որպես Մարտունաշենի պատասխանատու։ Հետևաբար եւ ինձ մարտի օրն էլ, ասենք, ինքը պահեց իրեն որպես հրամանատար։ Когда еще в армянской истории вместе сражалось такое количество легендарных героев? Дед, Карот, Пето, неподалеку в Гетошене Тату, войной от Бога и с Богом в душе. Но в их отряде было чуть больше 30 бойцов, и в руках лишь автоматы и одно противотанковое оружие образца 41-го года. Это кидер, որ իր հետևին գազան տղերք են կայնած, գազան, ու ինքը որպես հրամանատար իրավունք չուներ հանգարտ մի ուրիշ ձևի ելնել, ու բնական է, որ ինքը ընդդեմ ցույց տվեց իր համեստությունը, կոպիտ ասած դրեց միան, չնայած ես կարամ ասեմ ինքը էլ համեստազով է, բայց մի այնպիսի մեծ բան ներդրեց, այդ շունչ հաղորդեց։ Եվ Սիմոն Աջգյուզյանը ինչ որ պարտավոր էր անելու այդ ջուղի համար, ժողովրդի համար, արաբոյի անվան համար, որպես մարդ, որպես պատասխանատու, ծնել մարդը արեց։
եւ արեց եւ ցույց տվեց որ ինչպես են մեռնում զովում իսկական հայրենիները։ Անդրե հավաքված են այնպիսի տղեր, որ ամեն մեկը հետագայում ցույց տվեցին իրանց կյանքով, որ իրանք իսկական այս ազգի հերոս տղեր են, մեզ ներդրում դրեցին ու բոլորն էլ գնացին։ Այդ օպերացիա կալցոյի մասնակիցների մեծ մասը հիմի չկա։ Враг намерен был действовать на уничтожение и готов был стрелять по мирным домам. Надо было спасать народ, и Симон Ачигюзян поступил так, как делали его деды Фидаи. Бойцы вывели жителей в лес и приняли бой в селе. Врагу надо было показать, что армянскую землю без боя он не получит. Симон, հակառակորդը ձեռը մցնի մեր հայրենաստանը, գոնե կարակը կծի իրենց ձեռքը, որ իմանա, որ հեշտ չէ հայրենաստանից ձեռք մցնելը։ Ասեց, ես բարձրանամ տանիք, տանիքից լավ կերև, այլը անդիծես կասեմ, որ ուղությամ ինչ կրակ արսակվի, որ շմեց ձևի, որպես ռիգուրովշիկ այսենց, ինքը բարձացավ վերև, դե մենք ներքևից ասել ենք, ձեր չկրակես վերևից հանկարծ, որ տեղը չվարվելը, դե ինքը այդ թեժ պահին չի տարելելը, դե մոտիկ են Երևան, դրա սկսել է ոչան խփել է դրան։ Первые атаки противника были остановлены на окраине села. Из старенького бронетанкового оружия удалось подбить несколько бронетранспортеров. Но на защитников обрушился шквальный огонь, такой, что бойцы не могли головы поднять. И тут запел дед. Его голос словно заглушал звуки выстрелов. И вскоре уже пели все 30 бойцов. Մի պահ անձրևի նման սենց թափում էին գյուլեքը մեր տղերքի վրա, ոչ մեկ չէր կարող անգամ գլուխ բարձրացնել, այդ աստիճան է, շատ ահավոր, ու ինքը ոնց որ գտավ այդ ելքը, ինքը սկսեց երգել։ Ինձ դաշնակ էր ասում, դաշնակ ախպեր, մի հատ չերգենք, չերգենք ձեր ջան։ Ինքը սկսեց դաշնակցական կումբ գնանք մենք Սասուն, մեր հայ եղբայրներ մեզ են սպասում։ Կարծում եմ, որ նաև ձեդի տրամադրությունը փոխանցվեց, երկի տրամադրությունը փոխանցվեց։ Ձեդը դիպուկահար հրացանով դիրքավորվել էր տներից մեկի տանիքին։ Թշնամու խփված յուրաքանչյուր զինվորից հետո մարդիկները լսում էին նրա հաղթական բացականչությունները։ Տներն ավերելու համար տանկերը սկզբում կրակում էին երկաթի կաղապարներով, բայց երբ պարզ դարձավ, որ հայ մարտիկները չեն պատրաստվում նահանջել, գործի դրեցին ֆուգասային արկերը։ Դրանցից մեկը ընկավ այն տան վրա, որտեղից կրակում էր ձեդը։ Նա վիրավորվեց։ Տղաները փորձում էին ձեդին համոզել, որ իջնի ու հեռանա ավելի ապահով մի տեղ, բայց նա արդեն վիրավոր, նորից սկսեց երկել և կրակ բացեց թշնամու վրա։ Հաջորդ արկը ավերեց տունը, ձեդի երկը ընդհատվեց։ Ընկերներին չհաջողվեց տան փլատակների տակից դուրս բերել նրա մարմինը։ Առաջի տանկ առաջի բանը, որ խփեց տանիքին, վիրավորվել էր արդեն, իմանալից, որ ոչ մեկը չբարձրանա այստեղ, ես ու Արչը Արաբոյից ուզում էինք բարձրանալ, իմանալից, որ ոչ մեկը չբարձրանա այստեղ, երկրորդը խփեց տանկը արդեն։ Ստիպված եղանք դիակը թողնել դուրս գալ։ Ձեն տվեցի, ձեր, մենք շատ ենք ձեն տվել, ինքը երևի բանա կանտուզիայի մեջ ա եղել, չի լսել, բայց հետո մի պահ սկսեց լսելը, բա հա հա, ասի սաղ ես, ուր ես, ասի նորմալ ա, նորմալ ա, դուսման չի, լավ ա ամենի բա։ Գնաց 100%-ով գնաց գիտակցաբանը մահվան, որտեղ շատ լավ հասկանում են այն զենքով, որը որ կրակում ա տանկի վրա, այդ զենքը տանկին ոչինչ չէր անում, ընդամենը իր տեղն էր մատնում այդ զենքը, ու հենց այդ տեղի վրա էլ տանկը խփեց, ու երգելն էլ երևի հենց վերջի երգն էր, հասկանալով, որ ինքը վերջի անգամ ա երգում։ Лишь когда закончились патроны, армянские бойцы оставили Мартуношен. Враг сотрет с лица земли село, сказал Корот, командир прощанцев. Людям негде будет жить, когда мы его освободим. И армянские воины через леса вывели жителей села в Шаумян. Մենք ճիշտ ասենք Մարտունաշենում, պաստորին են ստացվա, մենք մեր հայկական գյուղերը լքեցինք,
բայց մենք պարտված չլքեցինք։ Հսկայական, այնտեղ սովետական բանակ կար, այնտեղ շատ ուրիշ զորքեր կային, դրանք բոլորը տեսան, թե հայը ոնց կարակարվի, միջովերջ ոնց կարակայնի երկի, շան տեղել չդնի իրանց, ու հլը վերջում էլ այդ իրանց կալցոյի մեջից սիրուն դուրս գա ու անցնի Շահումյանի շրջան։ Ночью двое мартуношенцев, пробравшись в село, смогли достать из-под развалин тело Симона Ачигюзяна. Вместе с Татулом Карпеяном, Грачем Даниэляном и Артуром Карапетяном, погибших в тот же день в Кеташене, их перевезли в Шаумян, а затем в Ереван. Проводить в последний путь своих павших героев вышли тысячи людей. Ես ինչ չեմների ասել, որ դու ինձանի շուտ զովես, մեկը մեծը ես եմ պարտավոր առաջինը զովելու, ու նա դա արեց ինչի համար, նա պետք է այո օրինակ ծառայեր, իրը միայն նա որ համեստ էր, նա դա սիրակված էր, նա գրագետ էր, դա քիչ էր, նա պետք է օրինակ որ ցույց տար, որ ինքը անձնազոհներից է, ու առաջին անձնազոհները իրդ են։ Եվ ի շնորհիվ երեք տղաների, նրանց անունները չեմ տա, բայց ես շատ շնորհակալ եմ իրենց, երախտապարտ եմ, ռիսկի դիմելով իրենց կյանքը, գիշերը կարողանում են մտնել մի քանի փորձերից հետո, գիշերով կարողանում են մտնել, շատ դժվարությամբ կարողանում են գտնել դիակը, այդպես դժվարությամբ դուրս են հանում Մարտունաշենից, քանի դեռ թուրքերը չեն մտնել թալանելու եւ այլն վառելու, ոչնչացնելու են ամեն ինչը, ինչին որ իրենք սովոր են։ Սիմոն Աչիգյուզյանը կատարած կարա օրինակա հերիտասարության համար, ջոկատի տղաների համար, տղաները այնպես էին մխկրտում կորել, բոլորս էին մխկրտում, երբ որ իմացանք Սիմոն Աչիգյուզյանի կորուսը, բոլորս, բայց նա արեց այն, ոչ մեկս հավերժ չենք, ոչ մեկս, բայց այդպիսի մարդիկ հավերժ կարող են մնալ մեր պատմությունից։ Սիմոն Աչիգյուզյանը, որ հետ մահու պարգևը տրվեց Հայաստանի Հանրապետության մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանով, մայրական երախտագիտություն եւ զորավար անդրանիկ մեդալներով առաջին զոհերից էր, որ իր կյանքը տվեց Արցախյան ազատամարտանուն ստացած պատերազմում։ Հիմա նրա անունով է կոչվում Գիտությունների ակադեմիայի երկրաբանության կաբինետը եւ Երևանի պետական համալսարանի երկրաբանության ամբիոնի լսարաններից մեկը, որտեղ դասախոսում էր Սիմոն Աչիգյուզյանը։ Գիտնականները հիմա էլ օգտվում են նրա գիտական աշխատություններից եւ նրա կազմած երկրաբանական քարտեզներից։ Սիմոն Աչիգյուզյանի անունը շարունակում է ապրել նրա թորան շնորհիվ, որը նրա զոհվելուց քիչ առաջ էր ծնվել եւ որին նա այդպես էլ չտեսավ։ Սիմոնը զոհվեց եւ իր 7-ի օրը ծնվեց իմ տղան, իմ երրորդ տղան եւ անունը դրեց Սիմոն, այսինքն ես իմ տանը ունեմ Սիմոն եւ ինքը վստահաբար արժնապատիվ կրում է Սիմոնի անունը։ Նա հնարավորություններ Հայաստանից դուրս գալ, մեկնել, դրսում աշխատել, մեծ հնարավորություններ է ունեցել, հրավերներ է ունեցել, բայց ինքը մնաց Հայաստանում, կապված Հայաստանի հետ եւ հայրենասիրությունը ես ավարտին հերթին դրա մեջ եմ տեսնում։ Ճիշտ է, նա զոհվեց, մահացավ, բայց նրա մահը իմացյալ է եւ նա միշտ կապրի բոլորի հիշողությունների մեջ։ Եվ հիմա էլ են կարծես մենք սպասում ենք Սիմոնը մյուր գալ։ Կարո՞ւմ է Սիմոնը։ Սիմոնները ծնվելու են, անցել է ժամանակները եւ Սիմոնի աշկը ես գիտեմ, որ մի սպասում է, որ իր երազանքները կատարվեն։ Իրենց արյունը պետք է բարի պտուղ տա, պետք է ծնունդ տա, որ իրենք խաղաղ լինեն երկնքում։ Եվ դա նաեւ մի առաջադրանք է մեզ բոլորիս համար։ Այդ մարդիկ պետք է դառնային ջահեր, որոնք պետք է լուսավորեն այս մութ մոլորակում մեր ժողովրդի վաղվա օրը։ В маленьком Мартуношене, на переднем краю, где творилась история новой Армении, Симон Аччигюзян спел свою последнюю песню. Вся его жизнь, последний бой и смерть стали примером того, как надо жить и сражаться во имя Родины. Симон Аччигюзян вдохновил тех, кто шел следом, кто выстоял и победил в этой войне, и поэтому он герой. Ազգին կյակրան, հավիդյան կորան, չէ, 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 սխալ է, սխալ է, մեր աշխարհն այլ է, մեր աշխարհն այլ է։ Որն է աշխարհ Հայաստան, ահա սա է Հայաստան, որ իր քաջությամբ հավատն ու կրոն պահպանել է իսկ մինչևից այսօր,
Հա, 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 ճիշտ է, ճիշտ է, մեր աշխարհը այս է, մեր աշխարհն այս է։